Դու գիտեք ինչու է երեխան ծխախոտը կամ պատանի ծխախոտը բերանը դնում եւ սկսում ծխել։ Ինչ է կարծում նա դրա կարիք ունի։ Լավ, ուրիշ բան է, որ մարդը սովորել է ծխախոտին եւ կախվածություն արդեն ստացել ծխախոտից։ Պարզապես, իսկ այդ երեխան չունի այդ կախվածությունը։ Ինչու է նա սկսում ծխել այդ ծխախոտը, որովհետեւ ուզում է ցույց տա, որ ինքը ազատ է, որ ինքը չի վախենում հայրիկից, մայրիկից, ինքը ոչ մեկից չի վախենում, ինքը ազատության մեջ է եւ դրա համար այդ ծխախոտը բերանն է դնում, ուզում է ծխի այդ ծխախոտը, բայց դա չի, որ ազատություն է տալիս։ Դա պարզապես ինքը հռչակում է, բայց չի հասկանում, ինքը արդեն կախվեց, կապվեց ծխախոտից, վաճառեց իր ազատությունը։ Ազատը գիտեք ով է, ով որ կարող է չծխի։ Եթե ինչ-որ մեկը խմիչքի շիշը դնում է իր բերանի մեջ եւ սկսում է խմել եւ ասում է սա ազատություն է, ոչ, սա ազատություն չի։ Ասեմ ձեզ որն է ազատությունը։ Ազատությունը գիտեք որն է, երբ որ այսպես լույսերը վառված, բոլորի մոտ կարող ես ձեռքերդ բարձրացնես, փառաբանես Տիրոջը, այդ է ազատությունը։